իրիկնանալիս իր տան սրահում, թողում էր տեսավ զենք ու զրահում, այն վարազատեն տաջիկ աստյարին, որ ձեր կտարավ շիկացող քարին, ու չչում էր նա, չչում սոսկալի, և իսկույն վարում մոմեր ու կամ տեղ, վարում էր, նստում, ու մեկ էլ հանկարծ, աչկերն էր շրջում այստեղից այն տեղ, այրուն էր թվում բոցական տեղի, ու փչում էր նա մոմեր ու կամ տեղ, վերվեր էր թրչում հաճախ անտեղի, ավելի հաճախ լինում էր այն տեղ, իր Հայաստանում, Կարինում, ուշում, Վանավստանում, ինքը Պոլսո մեջ, իսկ միտք այնտեղ, ասում են այնտեղ, Հայաստան կոչված անհայ աշխարում, կուշկոտրուկները, որոնց մոմագույն ծաղկաթերթերից փրվում էր չորս կողմ գինութան ձրբույր, հիմա և ընդմիշտ կարմիր են հակել, և գինու բույրը փոխարկել այրան մի ծանր հոտի, որ գրգռում է քոչվոր քրդերի նախրի բնջերը։